լուռ, գրեթե անխոս, այսպես Հայաստանում հավատարմագրված դիվանագետները մեկ մարդու նման առավոտյան արդեն Ծիծեռնակաբերդի բարձունքում էին։ Սա մի ոճրագործություն է, որը բառերով անհնար է ներկայացնել։ Այսօր կցանկանայի չխոսել, այլ լռակյաց հարգել այդ սարսափելի ողբերգության զոհերի հիշատակը։ Ես նույնքան լավ գիտեմ այդ պատմությունը, որքան դուք։ Պետք չէ յուրաքանչյուր տարի հաշվել, թե որ երկիրը կամ քանի երկիր ճանաչեց ցեղասպանությունը, ասում է Եվրախորհրդարանի անդամը։ Դա եղելություն է, որով հետաքրքրվողները վերջում համոզվում են՝ ցեղասպանություն էր։ Well, it's an honor for me to be here. Ինձ համար մեծ պատիվ է Միացյալ Նահանգների կառավարության և ժողովրդի անունից ցավակցել հայ ժողովրդին։ Կարտաբերի Միացյալ Նահանգների նախագահը ցեղասպանություն բառը թե ոչ, դեսպանատան պաշտոնյան չի ցանկանում առաջ ընկնել ու կարծիք հայտնել։ Ամերիկայի 45 նահանգներ արդեն ճանաչել են Հայոց ցեղասպանությունը։ Տարիներ շարունակ ոչ միայն Միացյալ Նահանգները, այլև ամբողջ աշխարհը գիտի, որ անցած դարասկզբին թուրքական վայրագություններին զոհ գնաց 1,5 միլիոն հայ։ Վահե Կոստանդյան, Արմեն Անդրեասյան, Օրակարգ։